լսի նոր հերոստալիկներով քեզ տեսամ։ Լսի, առանց ավել պակաս բաներ ոչ են ասել։ Եկավ։ Եկավ։ Մենք միասին ենք։ Դրանից լավ կուլմինացիա։ Ակա Կրասլավիցի ես լի Վաշիննայի ժայթ։ Այդ մարդն ինձ չի ընդունում։ Որն է ճիշտը։ Այդ բանը ես չի հասկանում։ Ո՞նց եմ քեզանից հոգնել։ Այդ աղջիկը վտանգավոր է, արժանի չի մեր տղային։ Սիրելիս, պետք է առաջնորդվենք մեր տղայի զգացմունքներով։ Ուզում ես ասել, ես քեզ լավություն եմ արել։ Ասացի արդեն, լավ եմ, իսկ թե դու ո՞նց ես, ինչ ես, ինձ հետաքրքիր չի։ Ազիս, պես լավ խաղացի չէ, մարդդ որ հավատաց։ Ոչինչ, ես կբացեմ Ադամի աչքերը։ Բնության օրենքով Մոնտենկո դահիճը պետք է լիներ։ Դե թող լիներ։ Աստված իմ, ես ինչ էր։ Ալո։ Խոսեմ ես դե ջովը, ալո։ Առաջնորդները այսօր 9:45-ին Pan Armenian TV-ի եթերում։